Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում Սիրա Կոհանյանն է բարյուր։ Հունիսի 24-ին ժամը 11:10-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Երասխում օտար երկրյա ներդրումներով կառուցվող գործարանում աշխատող տրակտորի ուղղությամբ, այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Հանրապետության նախագահ Հայաստանի համայնական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Վահագն Խաչատրյանի գլխավորությամբ կայացել է հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի ամենամյա նիստը։ Հայաստան համայնական հիմնադրամի 2022 թվականի գործունեության մասին զեկույցը ներկայացրել է հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկակ Արշամյանը։ Ուրախությամբ ողջունում եմ Հայաստան համայնական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստի մասնակիցներին, աշխարհի տարբեր անկյուններից ժամանած մեր հայրենակիցներին։ Մեր նախորդ հանդիպումից հետո այս մեկ տարվա ընթացքում հիմնադրամի կողմից իրականացվել են բազմաթիվ լայնածավալ ծրագրեր, որոնց մի մասն իրավարտին կհասնի ընթացիկ տարվա ընթացքում։ Ինչպես և 2022 թվականին հիմնադրամի առջև դրված առաջնահերթություններն ու որակարգային հարցերը գտնվում են 2020 թվականի պատերազմին հաջորդած իրողությունների տրամաբանության մեջ և միտված են առկա իրադրության պայմաններում մեր հայրենակիցների խնդիրներն ուշադրության տակ առնելուն և ճգնաժամային իրավիճակներում լուծումներ գտնելու։ Հիմնադրամի գործունեությունը համահունչ է դրա համահայկական առաքելությանը և նպատակ ունի նպաստել մեր պետության առաջ ծառացած մարտահրավերներին դիմագրավելուն և մեր հայրենակիցների համար ապրելու և արարելու բարեկեցիկ միջավայրի ստեղծմանը։ Այս գերական նպատակների հաղթահարման համար համահայկական հիմնադրամի յուրահատուկ կազմակերպական ձևն ու ցանցային կառուցվածքը մեզ հնարավորություն են տալիս գտնել առավել արդյունավետ և ճկուն լուծումներ։ Միևնույն ժամանակ հիմնադրամը հավատարիմ է թափանցիկ և հաշվետվողական գործնեության սկզբունքներին, ինչը կարևոր նախապայման է փոխ վստահության մթնոլորտի և կառուցողական աշխատանքների իրականացման համար։ Այս տեսանկյունից հարկ եմ համարում նաև ընդգծել, որ հիմնադրամի համահայկական ընդգրկում ինքնին հակոտնյա է ցանկացած քաղաքական ազդեցության, նախընտրության կամ միտումի, ուստի ներկաներս ջանք ու երանգ պետք է չխնայենք հիմնադրամի գործունեությունը որևէ քաղաքական շահարկումից կամ կասկածից ձեռք պահելու համար։ Հարգելի ներկաներ, ավարտելով խոսքս, ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր նվիրատուներին, հիմնադրամի ցանցի ու աշխատակազմին անձնվեր ու անխոնջ աշխատանքի համար։ Մաղթում եմ բոլորիս կարուցողական քննարկումներ և արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։ Ձայնը տրվում է հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկակ Արշամյանին, որը կներկայացնի 2022 թվականի հիմնադրամի գործունեության մասին պաշտոնական հաշվետությունը։ Խնդրեմ, պարոն Շամյան։ 2022 թվականին հայրենիքի առջև ծառացած մարտահրավերները և դրանց հաղթահարումը տեղավորվում էին 20 թվականի 44-օրյա պատերազմին հաջորդած իրողությունների շրջանակներում։ 22 թվականի մեկնարկը Հայաստան համայնական հիմնադրամը նշանավորվեց հայրենիքի սահմանապահ համայնքներին կենսունակություն հաղորդելով, ինչը թույլ է տալիս սահմանին բնակվող հազարավոր մարդկանց ապրել ու արարել իրենց հայրենի բնակավայրերում։ Հայաստան համայնական հիմնադրամի 22 թվականի մենք ստեղծում ենք կենսունակ համայնքները խորագիրը կրող 25-րդ հեռուստամարաթոնի արդյունքում հավաքագրված միջոցները ուղղվում են ի նպաստ համայնքների կենսունակության զարգացմանը Տավուշից մինչև Սյունիք, Շիրակից մինչև Արցախ։ Հիմնադրամն իր գործունեության թիրախում է պահում Հայաստանի համայնքներում առկա ամենակարևոր սոցիալական մարտահրավերները, որոնք խոչընդոտում են մարդկանց իրենց հայրենի բնակավայրերում արժանապատիվ ապրելու։ Կարծում ենք, որ սահմանային համայնքների զարգացումը պետք է մնա հիմնադրամի ու համայն հայության ուշադրության կենտրոնում, և այս տարվա դրամահավաքները ևս պետք է լինեն 22 թվականի հեռուստամարաթոնի տրամաբանության մեջ։ Դրանով հիմնադրամը կապահովի թե ծրագրային ճկունությունը և թե իր ուշադրության կենտրոնում կպահի Հայաստանի սահմանային համայնքները։ Ձեր ձեռքին է հիմնադրամի 22 թվականի տարեկան ծրագրային և ֆինանսական հաշվետվությունը, որտեղ ներկայացված է այն հսկայածավալ աշխատանքը, որը իրականացրել է մեր 30 հոգեանոց անձնակազմը։ Ընդհանուր առմամբ 22 թվականի ընթացքում իրականացվել է 17 միլիարդ 600 միլիոն դրամի ավելի քան 40 լանածավալ ծրագիր, որոնց մի մասը երկարաժամկետ շարունակական ծրագրեր էին և որոնց մի մասն արդեն ավարտվել է, իսկ մյուս մասն էլ կավարտվի այս տարի 23 թվականին։ Հիմնադրամի բարեգործական ծրագրերն իրենց մեջ ներառում են բազմաթիվ ոլորտներ, բնականաշինություն 11.2 միլիարդ ՀՀ դրամ, առողջապահություն 286 միլիոն դրամ, կրթություն 525 միլիոն դրամ,
Ճանապարհաշինություն 4.3 միլիարդ դրամ, վերականգնվող էներգիա 112 միլիոն դրամ, ջրամատակարարում 574 միլիոն դրամ, սոցիալական աջակցություն 203.5 միլիոն դրամ, մշակութային ծրագրեր 123 միլիոն դրամ եւ այլն։ Ընդ որում միայն Արցախում իրականացվել է դրանից շուրջ 15 միլիարդ դրամի ծրագիր։ Այդ թվում բնակարանաշինության 13 միլիարդ ՀՀ դրամ, ճանապարհաշինություն 4.3 միլիարդ դրամ, ջրամատակարարման Ռուսաստանը կարծես քաղաքացիական պատերազմի շեմին է, եթե իհարկե դա արդեն իսկ չի սկսվել, տարբեր պաշտոնական եւ ոչ պաշտոնական աղբյուրները հաղորդում են արդեն առաջին բախումների մասին։ Դաշնության պաշտպանության նախարարությունը դիմել է Վագների մարտիկներին, կոչ անելով վայր դնել զենքերը։ Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ուղերձով դիմել է երկրի քաղաքացիներին։ Վագներ ժողովրդի կողմից իրականացվող գործողությունները եւ կատարվողը անվանել է ապստամբություն եւ ապստամբներին կոչ է արել դադարեցնել մասնակցությունը հանցավոր գործողություններին, թույլ չտալ ճակատագրական սխալներ։ Ի պատասխան Վագներ ժողովրդի ղեկավար Եվգենի Պրիգոժինը հայտնել է, որ չի պատրաստվում ենթարկվել ոչ պաշտպանության նախարարությանը, ոչ էլ Պուտինին եւ շարժվում է դեպի Մոսկվա։ Առավել մանրամասն Անդրանիկ Ավետիս Վագներ մասնավոր ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինի հայտարարությունները հիմք են հանդիսացել զինված ապստամբության հրահարման փաստով քրեական գործառուցելու համար։ Նախորդին Վագներ մասնավոր ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինը Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությանը մեղադրել էր իր ճամբարներին հարվածներ հասցնելու համար։ Մինչ այդ Պրիգոժինը հայտարարել էր, որ ՌԴՊ-ն ղեկավարությունը խափում է Պուտինին, ռուսական բանակը հանձնում է։ Ըստ վերջին տվյալների ժամը 13:00-ի դրությամբ Մոսկվայի և Ռոստովի մարզում հայտարարվել է Բերդ պլանը, որը ենթադրում է կադրերի շտապ հավաքում եւ ուժային կառույցների կողմից հատկապես կարևոր օբյեկտների նկատմամբ վերահսկողություն։ Մոսկվայում ուժայինները բերվել են բարձր պատրաստականության, իսկ Ռոստովի մարզում Պրիգոժինի հայտարարություններից հետո ժամկետային զինծառայողներին զինում են։ Պրիգոժինը մի շարք հայտարարություններ է հրապարակել, որում մասնավորապես ասվում է, որ իրենք 25,000 են եւ որոշել են դադարեցնել չարիքը, որը կրում է երկրի ռազմական ղեկավարությունը։ Վագների հրամանատարների խորհուրդը որոշում է կայացրել, պետք է վերջ տալ այն չարիքին, որ կրում է երկրի ռազմական ղեկավարությունը, որովհետեւ նրանք անտեսում են զինվորների կյանքը։ Մոռացել են արդարություն բառը։ Ինչպես հայտնում է Պրիգոժինը, Վագները խնդրում է չդիմադրել, քանի որ յուրաքանչյուր ոգով կփորձի դիմադրել, Վագները դա կհամարի սպառնալիք եւ անմիջապես կանցնի գործողությունների։ Խոսքը վերաբերվում է նաեւ ցանկացած ճանապարհին արգելափակման, որը կխանգարի իրենց ճանապարհին։ Ինչպես նշում է Պրիգոժինը, ցանկացած ինքնաթիռ կամ ուղղաթիռ, որոնք գործողություններ իրականացնեն իրենց դեմ, ոչնչացվելու են։ Քաղաքացիական անձանց խնդրում են հանգստություն պահպանել եւ սադրանքների չընդարկվել, մնալ իրենց տներում։ Սկսած ավարտելուց հետո կվերադառնան ռազմաճակատ։ Ինչպես նշում է Պրիգոժինը, սա ռազմական հեղաշրջում չէ, սա արդարության երթ է։ Զինվորականների մեծ մասը մեծապես աջակցում է իրենց։ Վագներ մասնավոր ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինի հայտարարությունները հիմք են զինված ապստամբության հրահարման փաստով քրեական գործ հարուցելու համար։ Այս մասին հայտնել են Ռուսաստանի Դաշնության հակահաբեկչական կոմիտեում։ Նրանք Պրիգոժինին կոչ են արել դադարեցնել անօրինական գործողությունները։ Եվգենի Պրիգոժինի անունից տարածված մեղադրանքները ոչ մի հիմք չունեն։ Այս հայտարարությունների կապակցությամբ Ռուսաստանի անվտանգության Դաշնային ծառայությունը քրեական գործ է հարուցել զինված ապստամբության կոչի փաստով։ Մենք պահանջում ենք անհապաղ դադարեցնել անօրինական գործողությունները, ասվում է հայտարարության մեջ։ Պետության ղեկավարի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Վլադիմիր Պուտինը տեղեկացված է Պրիգոժինի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցները։ Պրիգոժինի անունից սոցցանցերում տարածված բոլոր հաղորդագրություններն ու տեսագրությունները իրականությանը չեն համապատասխանում եւ տեղեկատվական սադրանք են, ասված է ՌԴՊ-ն հայտարարությունում։ Հիշեցնենք, որ մինչ այդ Պրիգոժինը հայտարարել էր, որ ՌԴՊ-ն ղեկավարությունը խափում է Պուտինին, ռուսական բանակը հանձնում է։ Հիշեցնենք, որ Վագներ մասնավոր ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինը ՌԴՊ-ն մեղադրել էր իր ճամբարներին հարվածներ հասցնելու համար։ Հրթիռային հարվածը հասցվել Վագներ ընկերության ճամբարներին։ Բազմաթիվ զոհեր կան։ Ականատեսների խոսքով հարվածը հասցվել է թիկունքից, այսինքն ՌԴՊ-ն զինծառայողների կողմից։ Ասել է Վագները, հավելելով, որ հաջորդ քայլն իրենց է լինելու։ Միացյալ Նահանգները հետևում են իրավիճակին Ռուսաստանի Դաշնությունում ընթացող դեպքերին։ Վագներ մասնավոր ռազմական կազմակերպության հիմնադիր Եվգենի Պրիգոժինը եւ երկրի իշխանությունների հայտարարությունների լույսի ներքո Վաշինգտոնը կապ կպահի իր դաշնակից երկրների հետ։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի խոսնակ Ադամ Հոջը ուրբաթ ասել է. «Մենք հետևում ենք իրավիճակին եւ կխորհրդակցենք դաշնակիցների եւ գործընկերների հետ իրադարձությունների ընթացքի վերաբերյալ»։ Իր Թվիտերյան էջում մեջբերում է Ամերիկայի ձայն ռադիոկայանի թղթակից Ջեֆ Սելդինը։
Aveli ուշ Վագներ մասնավոր ռազմականացված ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինը հայտարարել է Ռոստովի ռազմական օբյեկտների նկատմամբ վերահսկողության հաստատման մասին։ Մենք շտաբում ենք, առավոտյան 7:30-ը։ Մեր վերահսկողության տակ են Ռոստովի ռազմական օբյեկտները, այդ թվում օդանավակայանը։ Ռազմական առաքելություն իրականացնող ինքնաթիռներն առանց խնդիրների հեռանում են։ Նույնիսկ սանիտարականների դեպքում։ Մենք ընդամենը վերահսկում ենք, որպեսզի գրոհային ինքնաթիռները հարվածներ հասցնեն ոչ թե մեր, այլ ուկրաինացիների ուղղությամբ։ Հայտարարել է նա, հավելելով, որ գլխավոր շտաբը, հրամանատարական կետը, աշխատում է իր սովորական ռեժիմով, որևէ մեկի աշխատանքը չի դադարեցվել։ Ռոստովի ռազմական շտաբում ՌԴ պաշտպանության փոխնախարար Եվկուրովի և ԳՇ պետի տեղակալ Ալեքսեևի հետ զրուցելիս Պրիգոժինը պահանջել է հանձնել Շոյգուին և Գերասիմովին։ Հակառակ պարագայում նա խոստացել է շարժվել Մոսկվա։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը հայտնել է, որ մայրը քաղաքում անցկացվում են անվտանգության ուժեղացման գծով հակաահաբեկչական համալիր միջոցառումներ։ Ճանապարհներին վերահսկողությունը կուժեղացվի, հնարավոր է զանգվածային միջոցառումները շեղակվեն։ Մոսկվայի նահանգապետ Անդրեյ Վորոբյովը քաղաքացիներին կոչ է արել խուսափել շրջանի հարավային ուղությամբ երթևեկելուց։ Հակաահաբեկչական միջոցառումներն ուժեղացվել են, ասել են, հավելելով, որ իրավիճակն ամբողջությամբ վերահսկվում է իրավապահների, այդ թվում անվտանգության դաշնային ծառայության կողմից։ Ռոստովի շրջանի նահանգապետ Վասիլի Գոլուբևը հայտարարել է, որ հունիսի 24-ին նախատեսված բոլոր զանգվածային միջոցառումները չեղարկվել են։ Ռոստովում որոշակի սահմանափակումներ են մտցվել տրանսպորտային միջոցների տեղաշարժման համար, Տագանրոգի և Հյուսիսային ուղություններով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հանդես է եկել Վագներ մասնավոր ռազմական ընկերության մարտիկներին ուղված կոչով։ Ձեզ խափելով ներգրավել են Պրիգոժինի հանցավոր արկածախնդրության և զինված ապստամության մասնակցության մեջ։ Մի քանի ջոկատներից ձեր ընկերներից շատերն արդեն գիտակցել են իրենց սխալը, օգնություն խնդրելով, ապահովելու նրանց վերադարձը մշտական տեղակայման կետ էր։ Օգնության դիմաց բոլոր մարտիկներին և հրամանատարներին մենք արդեն աջակցություն ենք ցուցաբերել, նշված է ՌԴՊ-ն հայտարարության մեջ։ Գերատեսչությունից խոստացել են երաշխավորել բոլորի անվտանգությունը, պաշտպանության նախարարության կամ իրավապահ մարմինների հետ հնարավորինս շուտ կապ հաստատելու դեպքում։ Մոսկվա քաղաքում Մոսկվայի Վորոնեժի մարզերում հակաահաբեկչական գործողության ռեժիմը սահմանվել։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը հայտարարել է, որ մայրաքաղաքի բոլոր զանգվածային միջոցառումները չեղարկվել են։ Միջոցառումները չեղարկվել են նաև Լիպեցկի, Վորոնեժի, Ռոստովի և այլ մարզերում։ Փակեն Ռուսաստանի հարավի մի շարք միջմարզային և միջքաղաքային ավտոժանապարհներ։ Լրատվամիջոցները հայտնում են, որ ուժայինները շրջափակել են Սանկտ Պետերբուրգում Վագների կենտրոնի շենքը։ Խիստ հսկողությունը սահմանվել Կրասնոդարի, Ստավրոպոլի և այլ մարզերի պետական նշանակության շենքերում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ուղերձով դիմել է երկրի քաղաքացիներին։ Նա կատարվողը անվանել է ապսամբություն և ապսամներին կոչ է արել դադարեցնել մասնակցությունը հանցավոր գործողություններին, թույլ չտալ ճակատագրական սխալ։ Պուտինը այս իրավիճակն անվանել է հարված երկրի ու ժողովրդի թիկունքին։ Ուրացություն։ Նախագահի խոսքով Ռուսաստանին ապսամբությամբ փորձում են պարտության և կապիտուլյացիայի մղել, սակայն իշխանությունները կոշտ կարձագանք են դավաճանությանը և ապսամբների դեմ գործողությունները կոշտ կլինեն։ ՌԴ նախագահի խոսքով երկրի բանակն ու իրավապահները ստացել են անհրաժեշտ հրամանները։ Մենք պայքարում ենք մեր ինքնիշխանության և անկախության համար, հազարամյա պատմություն ունեցող պետություն, Ռուսաստան լինելու և մնալու իրավունքի համար, հայտարարել է Կրեմլի ղեկավարը։ Նա հիշեցրել է 1917 թվականի իրադարձությունները, հավելել՝ իշխանությունները թույլ չեն տա, որ պարակտումը կրկնվի Ռուսաստանում։ Պուտինը նաև հայտնել է, որ Ռոստովում իրավիճակը շարունակում է բարդ մնալ։ Քաղաքում փաստացի արգելափակված է քաղաքացիական և զինվորական վարչության աշխատանքը։ Պրիգոժինի վերջին հայտարարությունը հետևյալն էր. Ոչ ոք չի պատրաստվում նախագահի, ՊՆ-ի, ԱԴՑ-ի կամ որևէ մեկի պահանջով մեղայականով գալ, որովհետև մենք չենք ուզում, որ երկիրն ապրի կոռուպցիայի և խաբեության մեջ։ Նրանք, ովքեր մեզ դիմակայում են, հավաքվել են տականքների շուրջ։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։ Քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում տեղի է ունեցել կայազորային քնչական բաժիների համար պետական միջոցներով ձեռք բերված նոր ամենագնաց ավտոմեքենաների հանձնման արարողությունը։ 12 ամենագնաց ավտոմեքենաները ձեռք են բերվել պետական բյուջեից հատկացված 132 միլիոն դրամ ընդհանուր արժեքով։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում տեղի է ունեցել կայազորային քնչական բաժինների համար պետական միջոցներով ձեռք բերված նոր ամենագնաց ավտոմեքենաների հանձնման արարողություն։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի տեղակալ զինվորական քնչական գլխավոր վարչության պետ Արման Ասլանյանը 12 նոր ՈՒԱԶ Պատրիոտ 3163 ամենագնաց ավտոմեքենաների հանձնման արարողության ընթացքում շնորհավորել է կայազորային քնչական բաժինների պետերին և համոզմունք հայտնել, որ տրանսպորտային միջոցները լավագույնս կծառայեն կայազորային քնչական բաժինների կողմից իրենց առջև դրված խնդիրներն առավել պատշաճ, օպերատիվ և արդյունավետ իրականացնելու նպատակներին։ Նա նաև շնորհակալություն է հայտնել Հայաստանի կառավարությանը, Հայաստանի քնչական կոմիտեի նախագահի կողմից խնդիրը բարձրացվելուց հետո կոմիտեի համար հրատապ նշանակություն ունեցող այս կարիքին արագ արձագանքելու և անհրաժեշտ ֆինանսական միջոցներ հատկացնելու համար։
համար։ UAZ Patriot 3163 12 ամենագնաց ավտոմեքենաները ձեռք են բերվել Հայաստանի պետական բյուջեից հատկացված 132 միլիոն դրամ ընդհանուր արժեքով։ Նման տեխնիկական նկարագրով ավտոմեքենաների ձեռքբերումը պայմանավորված է եղել Հայաստանի քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության կայազորային քնչական բաժինների քննիչների համար առավել բարդ, դժվարամաչելի տարածներում քնչական գործողությունների կատարման, անձնակազմի տեղաշարժի արագությունն ու անվտանգությունն ապահովելու օբյեկտիվ անհրաժեշտությամբ։ Նման ռեսուրսի առկայությունն էապես խթանելու է կայազորային քնչական բաժինների աշխատանքի արդյունավետությունը։ Ոստիկանության կոտայքի բաժին հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ քույրը 1981 թվականին ծնված Նվարդնալ Չաջյանը հունիսի 18-ին ժամը 19-ին դուրս է եկել Պտղնիկ գյուղի ամառանոցային թաղամասի իր տնից և չի վերադարձել։ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ սպանության հատկանիշներով։ Հունիսի 19-ին ժամը 21:50-ին ոստիկանության կոտայքի բաժին հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ քույրը 1981 թվականին ծնված Նվարդնալ Չանջյանը հունիսի 18-ին ժամը 19-ին դուրս է եկել Պտղնի գյուղի ամառանոցային թաղամասի իր տնից և չի վերադարձել։ Ըստ Կարքի Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ սպանության հատկանիշներով, իսկ ոստիկանության կոտայքի բաժնում ստացած օպերատիվ տեղեկությունները հաստատեցին, որ հենց սպանությունն էլ եղել էր։ Հետագա միջոցառումների տարբեր փուլերին մասնակցեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Կոտայքի և Արմավիրի մարզային վարչությունների, Կոտայքի, Հրազդանի, Նայրիի և Վաղաշապատի բաժինների ծառայողներ։ Ի վերջո հաջողվեց ձեռք բերել հավաստի տեղեկություն, որ առանձնապես ծանր հանցագործությունը կատարել է Արմավիրի մարզի Փարակար գյուղի բնակիչ 18-ամյա երիտասարդ։ Հունիսի 20-ի երեկոյան կնոջ անհայտ կորելու վերաբերյալ հաղորդում ստանալուց մոտ 24 ժամ անց Արմավիրի մարզի Մերձավան գյուղի Երևանյան խճողու շենքերից մեկում երիտասարդը հայտնաբերվեց ձերբակալ և Նվարդնալ Չանջյանի Միցուբիշի մակնիշի մեքենայով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության կոտայքի բաժին։ Անհերքելի փաստերի ճնշման տակ նախոստովանեց արարքը։ Երիտասարդը և կազմվածքը ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին, որտեղ նա ցուցմունք է տվել հայտնել դիակի գտնվելու վայրը։ Փարակար գյուղից շահագործվող քարի արտադրամասի հարակից զորակում հայտնաբերվել է կնոջ դիակը, ձեռքերը ոտքերին ու բերանը կպչուն ժապավենով կապկպված։ Երիտասարդը նաև հայտնել է, որ հաջորդ օրը կնոջից վերցրած iPhone-ը ընկերոջ միջոցով վաճառել է 200,000 դրամով։ Երիտասարդը կալանավորվել է, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մենք վերադարձանք և թողարկման այս հատվածում միջազգային անցուդարձից։ Միացյալ Նահանգների կոնգրեսում Թոմ Լանթոսի անվան մարդու իրավունքների հարցերով հանձնաժողովը օրերս քննարկել է Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, քննադատելով Ադրբեջանի և Թուրքիայի գործողությունները։ Միացյալ Նահանգները պարզապես չի կարող հանդուրժել ցեղասպանության կամ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների որևէ սպառնալիք, հայտարարել է ԱՄՆ կոնգրեսի անդամ Թոմ Լանթոսի անվան մարդու իրավունքների հարցերով հանձնաժողովի համանախագահ հանրապետական կոնգրեսական Քրիս Սմիթը։ Իր գլխավորած հանձնաժողովում մի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի խորագրով լսումների ժամանակ անդրադառնալով հակամարտության պատմությանը, կոնգրեսականը նշել է, որ երկու անգամ անձամբ է իր մտահոգությունները փոխանցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին Բաքու կատարած այցերի ընթացքում։ Սմիթի խոսքով Չկայում այս թեմայով կկազմակերպվեն նոր լսումներ, որին կհրավիրվեն նաև ԱՄՆ կառավարության ներկայացուցիչները։ Այսօր Լեռնային Ղարաբաղում փոքրաթիվ ու խոցելի բնակչություն է շրջապատված Ադրբեջանի հզոր բանակով, որին աջակցում է Թուրքիան։ 2020 թվականից Ադրբեջանը սեղմում է օղակը Լեռնային Ղարաբաղի շուրջ։ Ադրբեջանական ուժերը բռնազավթել են տարածքի զգալի մասը, անգամ բուն Հայաստանի տարածքը։ Հանձնաժողովի դեմոկրատ համանախագահ կոնգրեսական Ջեյմս Մակգովերնը եւս անդրադարձել է հակամարտության պատմությանը, հայտարարելով, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունն իրեն զգում է խոցելի եւ սպառնալիքի առջև։ Ինչ ենք մենք անում այս առումով, որն է այստեղ մարդկային անհրաժեշտ արձագանքը։ Դա քաղաքացիական իրավունքների պաշտպանության ապահովումն է, ինչը նշանակում է ձեռնարկել ցանկացած գործողություն, որի շնորհիվ կարող ենք կանխել լարվածության հետագա աճը, որը կարող է հանգեցնել նոր պատերազմի կամ ավելի շատ վայրագությունների։ Լսումներին իր գրավոր խոսքով հանդես եկած կոնգրեսական Ադամ Շիֆը խորապես մտահոգված էր, որ Լեռնային Ղարաբաղը սակարկության առարկա է դարձել խաղաղ բանակցություններում առանց որևէ ներկայության, և սա հակասում է ԱՄՆ արժեքներին և միջազգային
միջազգային իրավունքին, նշել է Շիֆը։ Ըստ նրա գրավոր վկայության, Միացյալ Նահանգները պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկի Արցախում մարդու իրավունքների պաշտպանության համար, դատապարտելով Ադրբեջանի կողմից հրադադարի խախտումները, կոչ անելով Ադրբեջանին անհապաղ եւ անվերապահ ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին, պատասխանատվության ենթարկելով Ադրբեջանը Լաչինի միջանցքի շարունակվող արգելափակման համար, այդ թվում պատժամիջոցների եւ Ադրբեջանի տրամադրվող օգնության դադարեցման միջոցով եւ ապահովի Արցախի ժողովրդի պաշտպանությունն ու ինքնորոշման իրավունքը, գրել է կոնգրեսականը։ Հայկական հանձնախմբի դեմոկրատ համանախագահ Ֆրենկ Փոլոնը լսումների ժամանակ քննադատել է Բաքվի քաղաքականությունը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ, իսկ հայկական հանձնախմբի հանրապետական համանախագահ կոնգրեսական Գազ Բիլիրակիսն էլ կարևորել է 907-րդ բանաձևի կիրառումը դադարեցնել Ադրբեջանի տրամադրվող օգնությունը։ Ադրբեջանի նախագահ Ալիևը ակնհայտորեն կանխամտածված քայլեր է ձեռնարկում բնիկ հայ բնակչությանը Արցախից վտարելու եւ նրանց զրկելու իրենց նախնիների երկրում ազատ ժողովրդավարական եւ արժանապատիվ կյանքով ապրելու հնարավորությունից։ Այն էթնիկ զտումների հստակ նշան է, որը մենք չպետք է անտեսենք։ Արդարացված չէ 907-րդ բանաձևի կիրառումից շարունակաբար հրաժարվելը, քանի դեռ Ադրբեջանն օգտագործում է այդ տեխնիկան Հայաստանի դեմ ագրեսիվ պատերազմ մղելու, անմեղ հայերի դեմ ռազմական հանցագործություններ կատարելու եւ ներկայում Լաչինի միջանցքը արգելափակելու համար։ Լսումներին հրավիրված բանախոսները եւս կոչ են արել ԱՄՆ իշխանություններին կիրառել վերոյշալ բանաձևն ու դադարեցնել ռազմական օգնության ցուցաբերումը Ադրբեջանին։ ԱՄՆ նախկին սենատոր եւ կրոնի ազատության հարցերով նախկին դեսպան Սեմ Բրաունբեկը լսումների ժամանակ առաջարկել է կազմել Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների ակտ։ Այս օրենքը, ըստ Բրաունբեկի, պետք է հստակ սահմանի Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը պաշտպանող նվազագույն չափանիշները։ Նա նաև առաջարկել է Լեռնային Ղարաբաղ ուղարկել կոնկրետական պատվիրակություն, հայտարարելով, որ վերջերս արգելվել է իր եւ իր պատվիրակության մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Ունենք 120,000 քրիստոնյա, որոնք շրջափակված են Ադրբեջանի կողմից։ Դա հակասում է խաղաղության համաձայնագրին, հակասում է արդարադրության միջազգային դատարանի բացահայտումներին ու չնայած դրան շրջափակումը շարունակվում է։ Լսումներին քննադատությունը հնչել նաև Թուրքիայի հասցեին։ Ըստ վերլուծաբան Դեյվիդ Ֆիլիպսի, Թուրքիան գործում է ընդդեմ ԱՄՆ շահերի, զինել է Ադրբեջանին ընդդեմ Հայաստանի, իսկ Էրդողանի ռեժիմը իր մասնակցություն ունի հակահայկական նախաձեռնություններում։ Լսումներին ներկա կոնգրեսականներն ու բանախոսները դեմ են արտահայտվել Թուրքիային F-16 կործանիչների տրամադրմանը։ Ըստ վերլուծաբան Մայքլ Ռուբինի, Թուրքիան այսօր չի գործում իշխան ՆԱՏՕ-ի, իսկ տրամադրված F-16-ները Անկարան ըստ նրա կարող է ծառայեցնել Հունաստանի դեմ ներ-ՆԱՏՕ-ական պատերազմ հրահրելու ժամանակ։ Երբ խոսքը վերաբերում է Թուրքիային, այն ալևս չի գիսում նույն մոտեցումները ՆԱՏՕ-ի հետ։ F-16-ները, որոնք պահանջում է Էրդողանը, ավելի հավանական է, որ կիրառվեն Իրաքի, Հյուսիսային Սիրիայի դեմ, գուցե Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ, ինչպես դա տեղի ունեցավ 2020 թվականի պատերազմում։ Նրանք թռչում են Հունաստանին պատկանող եւ ամբողջությամբ Հունաստանի ինքնիշխանության տակ գտնվող կղզիների վրա։ Դա շատ ավելի մեծ սպառնալիք է տարածաշրջանում գայունությանը։ Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպան Ջոն Էվանսը կոչ արել ամերիկացի դիվանագետներին արգելափակել թուրքական եւ իսրայելական սպառազինության վաճառքը Բաքվին։ Միսկի խմբի մնացած բոլոր անդամները, իսկ Թուրքիան տեխնիկապես այդ խմբի է անդամը, հիմնականում համաձայնել էին պահպանել ռազմական հավասարակշռությունը Կովկասում։ Ռուսաստանը իհարկե ամենամեծ դերը խաղաց երկու կողմերին զենք մատակարարելու հարցում, բայց երբ տեղ հասան իսրայելական եւ թուրքական բարձր տեխնոլոգիական անօթաչուները եւ այլ սարքավորումներ, ել չեմ խոսում F-16-ների մասին, այն իրապես փոխեց իրավիճակը եւ հասանք այնտեղ, ուր գտնվում ենք։ Ըստ նախկին դեսպանի, այսօր հիմնական խնդիրն է գտնել լուծումներ Լեռնային Ղարաբաղում հայությանը պահելու համար հավանական ցեղասպանության պայմաններում։ Նա առաջարկում է ամերիկյան կողմին ամենաբարձր մակարդակներում ուղիղ երկխոսել Բաքվի հետ ու հստակ պարզաբանել Ղարաբաղում հայերի էթնիկ զտումը միանշանակ անընդունելի է Միացյալ Նահանգների համար։ Հիշեցնենք, օրեր առաջ պատասխանելով Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցմանը, ԱՄՆ պետքարտուղարությունը հայտարարել էր, թե Վաշինգտոնը հետևողականորեն պնդել է, որ տարածաշրջանում խաղաղությունը պետք է ներառի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների պաշտպանությունն ու անվտանգության ապահովումը։ ԱՄՆ արտաքին քաղաքական գերատեսչությունը շեշտել էր, ողջունում է ցանկացած երկխոսություն, որը նպաստում է դրան։ Ի հավելում են նույն օրը հունիսի 15-ին պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը լրագրողների հետ ճեպազրույցում ընդգծել էր, որ Միացյալ Նահանգները շարունակում է մտահոգված լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ստեղծված իրավիճակով։ Մենք շարունակում ենք կոչ անել երկու կողմերին աշխատել միասին, հաղթահարելու մնացած տարաձայնությունները, ընդհանուր առմամբ հավատացած ենք, որ դեռևս առկա է համաձայնության հասնելու հնարավորություն, ասել էր խոսնակը, հավելելով, որ ամերիկյան կողմը անհամբեր սպասում է կողմերի հետ հանդիպմանը խաղաղ գործընթացն առաջ մղելու համար։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։
Kievi dashnakisnere ais shapat handipel en Londonum Ukrainai verakangnuman hamajaghov shorjanakum handipan napatakum milliardavor dollarner havakelne Ukrainan verakangnelu napatakov Rusastani nerkhujman hetevankov voghj Ukrainayum avervel en 100 hazaravor tner dprosner hivandanosner gortsaraner yev hasarakakan nshanakutsyan shenker Rusastani nerkhujman hetevankov voghj Ukrainayum avervel en 100 hazaravor tner dprosner hivandanosner gortsaraner Եվ հասարակական նշանակության շենքեր, դաշտերնականապատ են ճանապարհներն ու երկաթ գծերը խափանված։ Վերջերս պայթեցվեց Կախովկա հեքի ամբարտակը աղետալի հետևանքով։ Համաշխարհային բանկի գնահատմամբ Ուկրաինայի վերականգնումը կարժենա 411 միլիարդ դոլար, ինչը 3 անգամ գերազանցում է երկրի համախառն ներքին արդյունքը։ Այս պահին աշխարհում չկա մի վայր, ուր անհրաժեշտ լինի կառուցել և վերակառուցել այնքան օբյեկտներ, որքան Ուկրաինայում։ Ռուսական ագրեսիայի յուրաքանչյուր նոր օրը նոր ավերածություններ է պատճառում։ Համաժողովում Եվրամիությունը խոստացել է լրացուցիչ 55 միլիարդ դոլար վարկեր և դրամաշնորներ տրամադրել, Մեծ Բրիտանիան 3 միլիարդ դոլար, իսկ Միացյալ Նահանգները ևս 1.3 միլիարդ դոլար, որը կուղվի Ուկրաինայի վնասված էներգետիկ համակարգի և տրանսպորտային ենթակառուցվածքների վերականգնմանը։ Recovery is about laying the foundation for Ukraine. Երկանգման նպատակն է Ուկրաինան դարձնել ապահով անկախ երկիր լիովին ինտեգրված Եվրոպայի հետ կապակցված աշխարհի շուկաներին, դնելով բարգավաճման հիմքերը. Նման ներդրումներ կատարելու խոստումները լավ սկիզբ են, բայց ավելին պետք կգա, ասում է վերլուծաբան Օրիսիա Լուցևիչը։ Ինչպես նաև այն, ինչ մենք լսել ենք արտգործնախարարներից Ֆրանսիայից, Գերմանիայից և Իտալիայից, որ Ուկրաինան լինելու է Եվրամիության անդամ, իսկ դա շատ ուժեղ ազդանշան է մասնավոր հատվածին։ Համաժողովում ուրվագծվել է Ուկրաինայի նոր ժողովրդավարական ապագայի ծրագիրը, խոսքը միայն նյութական կորուստների վերականգնման մասին չէ։ Այս պատերազմից Ուկրաինան պետք է դուրս գա ստեղծելով ավելի ուժեղ հասարակություն, ավելի լավ կառավարություն, ավելի ժամանակակից տնտեսություն, քան պատերազմից առաջ էր։ Սա ուկրաինացիների համար այն գինն է, որը նրանք վճարել են և շարունակում են վճարել։ Մարդիկ ցանկանում են համոզվել, որ կա արդարություն և կոռուպցիայի դեմ պայքար, և քաղաքացիներն ու համայնքները ներգրավված կլինեն տեղում վերականգնողական ծրագրերի ձևավորմանը։ Ռուսաստանի ներխուժման հետևանքով շարունակում են աճել մարդկային ու տնտեսական կորուստները։ Ուկրաինան շարունակում է պայքարը ռուսական ուժերի դեմ, նույնիսկ երբ ծրագրում է նոր ապագա։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Եվ ամփոփ եղանակի մասին, հունիսի 25-ից 26-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը հունիսի 25-ից 26-ը աստիճանաբար կբարձրանա 7-ից 10 վիշով։ Երևանում հունիսի 27-ից 29-ի երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև, անձրև և ամպրոպ։ Ամփոփիչ թողարկման համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում արևոտ կիրակի։